Կառավարության այսօրվա նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ի թիվս այլ հարցերի, անդրադարձել է երկրում առկա կադրային խնդիրներին՝ փորձելով գտնել դրա պատճառահետևանքային կապը։ Եթե կարելի է վարորդ լինել, չիմանալով մեքենա քշել, ինչի՞ չի կարելի լինել կառավարիչ, չիմանալով կառավարել։ Ինչի՞, ինչի՞։ Եթե դա հանրության մեջ կոնսենսուս է, որ կարելի է տենց, ինչ տարբերություն, ինչ մեքենա ես վարում։ Եվ մենք պետք է խոստովանենք, 7 տարվա մեջ ով վեր է կենում առավոտից իրիկուն ասում եմ, այս կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում։ Հա, կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում, որովհետև երկրում կադրային ճգնաժամ է, մարդկային ռեսուրսի ճգնաժամ է, հարգելի գործընկերներ։ Իսկ գիտեք ինչի է ճգնաժամ։ Որովհետև մի երկրում, որտեղ բնակավայրերի 70 եւ ավել տոկոսում մանկապարտեզ չկա, երբ որ դպրոցների 70 եւ ավել տոկոսը կիսաավերված է ֆիզիկական եւ բովանդակային առումով, չի կարող այդտեղ լինել, չլինել կադրային սով։